Ջավախքին աջակցություն հիմնադրամն իր գործունեությունը սկսել է ծավալել 2014 թվականի հունվարից։ Մեկամյա ակտիվ գործունեությունից եւ Ջավախքի համայնքներում տարբեր ոլորտներում աշխատանքներ ու միջոցառումներ իրականացնելուց հետո, ընթացիկ տարվա մարտի 26-ին Վրաստանի Ախալքալաք քաղաքում Վրաստանի արդարադատության նախարարության կողմից պաշտոնապես գրանցվեց հիմնադրամի ներկայացուցչությունը։ Վերջինիս հիմնական գործառույթներն են Վրաստանում ջահի կողմից իրականացվող ծրագրերի համակարգումն ու վերահսկողությունը, ինչպես նաև տեղի իշխանությունների հետ համագործակցությունը։ Ջավախքին աջակցություն հիմնադրամը նպատակ ունի Ջավախքի բարելավման, կյանքի որակի բարձրացման, համախմբման, ջավախահայերի համախմբման և հայաշատ ջավախ տեսնելու։ Եվ այս մարտիկ Շիրակի մարզում բնակվող ջավախահայերը պատրաստակամություն հայտնեցին, որ այդ համախմբման գործում իրենք կարող են ներդրում ունենալ, աջակցել մեզ տեղերում ավելի շատ ջավախահայերի համախմբել և մեծ ավելի մեծ հավաք ունենանք Շիրակի մարզում։ Հիմնադրամը անկուսակցական Կարևոր նեղ քաղաքականության մեջ չեք մտնելու, չենք խառնվելու, որևէ քաղաքական նպատակ, խմբակային նպատակ չկա։ Ում ինչ ասես, ջահանի բանի տակ ազգանում լույս տվող, ճիշտ է։ Առաջնորդող, ֆակել, կարող, հմի ես գործի ջահակիրը Սոս Տիգրանից չա։ Մենք հետևից գնացող մի թիմ կա։ Շիրակի մարզի ջավախահայերի հետ հանդիպումը նպատակ ունի մեկտեղել ու վեր բարձրացնել այն խնդիրները, որոնք բնութագրական են Սամցխե ջավախք նահանգի և Ծալկայի շրջանի հայաբնակ համայնքներին։ Խնդիրները բազում են, իսկ պետական պաշտոնյաների կողմից դրանք լուծելու նպատակով քայլեր չեն ձեռնարկվում։ Ջահի պատասխանատուներն են ստանձնել բարդ և պատասխանատու գործի մեկնարկը։ Հիմնենք պատանուկայի ղեկավարության հետ արդեն բանակցություններ են վարում այդ 4-5 յուղերի համար, մեր մշակութային ուշ կենտրոնում են, որտեղ երեխաները կգնան երկի պարի նկարչության, երաժշտության և այլ հայրենասպանության, գրոհումի, դասերի, նույնիսկ կարող եմ ընդել ավտոբուսների, որ երեխեքին առավոտ այդ յուղերից բերի, ասում են, որ մեզ կենդիրայի ագումն է շատ հարմար, արդեն լավ վիճակ ունի, այլ այդ փոքր ռեմոնտով։ Մենք երկու տարի արդեն Ջիվանու ծննդյան օրը կբացենք թանգարանը, հիմա աշխատանքները գնում են արդեն։ Այսինքն մշակութային մասով տարվում են, կրթական մասով, ֆինանսավորումը հենց այն մարդիկ են, ովքեր մեր հոգաբարձությունների խորհրդի անդամներն են, այ իրանք են ֆինանսավորումը տալիս։ Բացի կրթամշակութային ոլորտից պետք է զարկ տալ նաև սոցիալ-տնտեսականին, անհրաժեշտ է տվյալ համայնքներում աշտադրամասեր հիմնել։ Ջահը պատրաստ է աջակցել բոլոր այն գործարարներին, որոնք ցանկություն կունենան Ջավախքի համայնքներում հիմնել որևէ գործարան կամ աշտադրամաս։ Դրանց հիմնումը կնպաստի տվյալ համայնքների զարգացմանն ու աշխատատեղերի ապահովմանը։ Օրինակ իմ կարծիքով այդ փոքր ընդհանրաշրջանում միակ ավելի գործարար լինել, որի կարելի է փայադիրական մասնակցություն ունենալ։ Ես պատրաստ եմ անձնական ներդրում անել, եթե պատրաստ եք կվաղացնել, ոստի մի 100-150,000 դոլար է դետ։ Կարելի ենք ասենք, երբ ես շատ ցանկացող մարդիկ կլինեմ, որ այդ ներդրումը անեն, այդ յուղերում անասնապահությունը այնքան արագ կզարգանա, որ այդ հետևից հասնել չի լինի։ Ջահը որպես մեծուկ, որպես երաշխիք, որ Վրաստանի պետությունից մենք ունենանք երաշխիք, որ Վրաստան իրոք պետք է, որ ջավախ ունենա աշխատաձևեր, իրոք պետք է, որ ջավախը լինի հայությունով լի, և մենք էլ երաշխիքներ պետք է ունենանք, որ մենք կարողանանք այնտեղ աշխատաձևեր բացել։ Ջավախահայության հետ հաջորդ մարզային հանդիպումը կկայանա 1-2 ամսից։ Հարցերն ու առաջարկները կլինեն առավել ընդլայնված։ Նշենք նաև, որ մինչ մարզային անդրանիկ հանդիպման մեկնարկը, ջահի ներկայացուցիչները ուխտագնացության են մեկնել Մարմաշենի վանք։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։